Հայտնի է, որ կան կասկածներ, որ մեր թաղի տղերքը հեռուստասերիալի գլխավոր դերասանները Եթերի Ոսկանյանը և Թելման Խաչատրյանը միասին են։ Զույգը թերևս լուրջ և հստակ պատասխան չի տալիս իր հարաբերությունների մասին, սակայն նրանք այնպիսի ջերմ հրապարակումներ են անում, որ այլ բան մտածելն ուղղակի անմտություն է։ Բացի այս էթերին կարելի է նկատել նաև այլ տղամարդկանց Instagram-յան story հատվածում, այստեղից հարց է առաջանում. Թելման ջան, չես խանդում, որ սիրելիդ այլ տղամարդկանց հետ նմանատիպ վիդեոներով է ներկայանում։ Նշենք, որ օրերս Թելմանը էթերի մասնակցությամբ նոր տեսանյութ էր հրապարակել, որին կցել էր երգ, որում մասնավորապես ասվում է. «Կասահման, իմ ու քո կյանքում իրարից առանձին ապրել չի ստացվում»։ Առաջարկում ենք դիտել դերասանների վերջին շրջանում արված հրապարակումներից մի քանիսը։